ընդունում է, չի լինում մի միջին վիճակագրական հայելինում։ Այս մարդը աշխարի բոլոր նորմալ մարդկանց նման ուզում էր անվտանգ ապրել, բայց կային բաներ, որ խանգարում էին այդ անվտանգությանը։ Մեր հերոսի առանձնատկությունն այն էր, որ ամենից շատ այդ անվտանգության զգացումին խանգարում էր ապագայի հանդեպ վախը։ Այդ փաստը մեր հերոսը չէր ընդունում, ապագան մարմնավորում էր երեխաներով և պնդում էր ու ինքն էլ համոզված էր, որ ինչքան սիրում է երեխաներին, նույնքան էլ սիրում է ապագան։ Ապագայի հանդեպ վախը ծանր պատմության հետևանք էր, անընդհատ ջարդ ու տեղահանություն տեսած ժողովուրդը կարծես հոգնել էր ապագային սպասելուց և փորձում էր ամեն ինչ կապել ներկայի հետ։ Այդ պատճառով նույնիսկ մի ժամանակաշրջան եղավ, որը շատ սիրով էր հիշում, քանի որ ապագայի հանդեպ ինքը ոչ մի պատասխանատվություն չուներ, որոշումներն այլ մարդիկ էին ընդունում։ Սնունդը կար, անվտանգությունը առերևույթ ևս, բայց ապագայի հանդեպ վախը թեև բթացած, բայց ստիպում էր որոշ կուտակումներ անել, թրծրած մանր մունր բաների միջոցով։ Հետո անվտանգության այդ մեծ համակարգը ճաքեր տվեց և ավելի սրվեց ապագայի հանդեպ վախը։ Հայտնվեցին մարդիկ, որ սկսեցին բարձրաձայնել փլուզման անխուսափելիության մասին։ Մեր միջին վիճակագրական հերոսը ուզում էր հավատալ, որ ամեն ինչ լավ կլինի, բայց ապագայի հանդեպ վախը շարունակում էր հետապնդել նրան։ Ազատ և անկախ Հայաստանը։ Ի վերջո մեր հերոսը տեսավ այդ ապագան, քանի որ բնավորությամբ հախուրն էր, սկզբում չափազանց ոգևորվեց, հետո սկսեց չսիրել, ապա նաև մի պահ վերջնականապես գրեթե ատեց ներկա դարձած ապագան, համարելով, որ իր բնազները ճիշտ էին, և միշտ անվտանգներ կան, պետք է գերադասել չեկած ապագայից։ Այստեղ մեզ դեր ուներ նաև այն հանգամանքը, որ մեր հերոսը նյութականը միշտ գերադասում էր, նախ պետք է շոշափել, որ հավատար, և հասկանում էր, որ նրանք, ովքեր խոստանում են պայծառ ապագա, իրենք այդ պահին շոշափում են։ Այսպես տպավորություն կա հայ ժողովրդի հոգում, թե սրտում, գուցե տարիների կենցաղից է գալիս, կամ պատերազմի որ անկախությունը նույնացնում են աղքատության հետ, բայց անկախությունը աղքատություն չի, անկախությունը բարգավաճում է, որ ժամանակին գալու։ Ապագայի հանդեպ վախի մասին գիտեին բոլոր խավերը, որոշները, որոնք ձգտում էին իշխանության, փորձում էին հանդես գալ որպես պայծառ ապագայի երաշխավոր, ընդ որում բոլորն էլ փորձում էին մյուսներին վախեցնել, որ եթե հանկարծ իրենք չունենան բաղձալի իշխանությունը, ապա ապագան կլինի շատ վատը։ Նրանցում վախեցնում էին, այլ ընտրանք չէր մնում, քան վերերկրային ուժերին հավատալը և էլի պատասխանատվությունից խուսափելը։ Մեր միտքին մեջ մտահոգություն ստված մեխանիզմ կա, որ շարունակ մեզի անհանգիստ կնե, նույնիսկ մեր քուներուն մեջ կմտնե, մեր երազներուն մեջ կմտնե, և վաղվան մասին երգյուղ կաստե մեր սիտին։ Մի տեսակ մենք շարունակ բրգված կապրինք։ Մեր միջին վիճակագրական հերոսը պարզապես երազում էր, որ ոչինչ չփոխվի իր կյանքում, մանավանդ որ իրեն անընդհատ համոզում էին, որ նրանք, ովքեր ուզում են փոխել, ուզում են քանդել ներքան։ Փոփոխություններն էլ անընդհատ կիսատ ու անհասկանալի էին մնում, որովհետև նրանք, որ ուզում էին ինչ-որ բան փոխել, հեռանում էին երկրից, որպեսզի միայն իրենց կյանքում փոխվի։ Ու մեր հերոսը շարունակում էր պնդել, որ լավագույն ապագան պահածոյացված անցյալն ու ներկան են, որովհետև փոփոխությունները, մանավանդ սեփական նախաձեռնությամբ, նաև պատասխանատվություն են ենթադրում անորոշ և վախենալու ապագայի նկատմամբ։ Նրանք, ովքեր իրոք հավատում էին ապագային, երիտասարդներն էին, որ թվում էր, թե ոչինչ չունեն կորցնելու, որովհետև բուն երիտասարդությունը ապագայում միևնույնն է կորցվելու էր։ Նրանք փորձում էին հավատ ներշնչել, բայց այդ ձայնը կեղծ էր թվում մեր հերոսին։ Հավատում ենք Հայաստանի ապագային, մենք հավատում ենք մեր տնտեսական գիտական ներուժին, համոզված ենք, որ ինքներս ենք մեր տունը նորովի կառուցելու, բոլորս միասին։ Ստացվում էր այնպես, որ մեր միջին վիճակագրական հերոսը ոչ մի կերպ չէր կարողանում իրար կապել իր ներկան ու ապագան, ու չէր տեսնում, որ ապագայի վախը ոչ թե ապահովագրում, այլ միայն խանգարում է իրեն։ Գևորգ Կեմինտերյան, Սուրանկյուն։